Բաղում ամբողջ ռեգեներատիվ բժշկությամբ։ Մենք զբաղվում ենք ռեգեներատիվ բժշկությունը շատ լայն հասկացողություն է։ Նա ամբողջ բժշկությունն է ընդգրկում եւ ռեգեներատիվ բժշկությունը վերջի վերջո դառնալու է երևի թե բժշկության ապագա։ Մենք խոսում ենք դրա միայն մեկ ասպեկտի մասին, որը որ օգտագործում ենք պլաստիկ վիրաբուժության մեջ։ Այսինքն մենք բջիջների ակտիվացմամբ կամ աճեցմամբ չենք զբաղվում։ Ինչ որ մենք անում ենք, արվում է վիրահատարանում, հենց վիրահատարանում, այսինքն մեկ պրոցեդուրայի ընթացքում եւ վերցնելը, եւ պատրաստելը, եւ ներարկելը, այլ գործառույթներ մենք չունենք։